Բարև ձեզ։ Ուրախդ են 168 TV-ի եթերում հյուրընկալել եմ Հայաստանի նախին վարչապետ Հրանտ Պագրատյանին։ Բարև ձեզ, Պարոն Պագրատյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Արդեն 4-րդ անգամ ցավալի ճշգրտությամբ ձեր հերթական կանխատեսումն է իրականանում կապված Սպarnալիքների մարտահրավերների հետ։ Դուք շապատներ առաջ կանխատեսել եք ապրիլ-մայիսին մի նոր պատերազմական ագրեսիվ հարձակում Հայաստանի և Արցախի սահմանների ուղությամբ դա շատ սողացող կերպով իրականանում է։ Սխալ կլինի ասել, թե պատերազմը դադարել է, բայց վերջին երկու շփատավանդի ընթացքում մենք դա Արցախի ուղությամբ, նաև Սյունիքում տեսնում ենք շատ ակնհայտ։ Ընդ որում, որոշ բարձրաստիճան զինվորականներ ասում են, որ ուղություններն են նշում հնարավոր գալիք լայնամասշտաբ հաստված միarasցե պատերազմի։ Դա բնականաբար Արցախն է, Սյունիքը, Ղեգարքունիքը և Պավուշը։ Այնտեղ որտեղ դժնամին ամրապնդվել է այս 1.5-2 տարվա ընթացքում։ Դուք շարունակում եք հիմա միգուցե ավելի մեծ վստահությամբ այդ կանխատեսումն անել պարոն Բագրատյան, ոչ նաև Հայաստանի ներքին զարգացումների իշխանության հռետորիկայի ֆոնին, ռուսաստանի հետ վտանգված հարաբերությունների ֆոնին, ճշնամին կարող է գնալ արկածախտրության եւ լայնամասշտաբ թեկուս կարճատեվ, բայց լայնամասշտաբ պատերազմ ցանցազերծել արդեն Հայաստանի դեմ։ Դա հավանական է։ Ադրջեբեջանը զինվում է նորագույն զենքերով։ Դավիջան, ես ի՞նչս բանն ասում եք։ Իշխանական մամուլը ինչի մեղադրումա դավաճանության մեջ։ Երևի Ալիևը դուրը չպետի գա, որ ասում են, բայց կարդացեք ադրբեջանական էլեկտրոնային մամուլը, եթե տեսեք ինչ զենքեր առնում։ Ալիևը ձեր ասելուն է սпасում հավանաբար։ Հա, երբ Ալիևը դուք կարդացեք ինչ զենքեր առնում։ Օրինակ՝ Բայրակտար տիպի 2-ը, որը 2020 թվականի պատերազմի հիմնական գործողներ եւ որից 36 հատ Ուկրաինան Ունեմ իդե պատրաջանսելով ասնեմ որ ռուսները 36-ից 35-ը խփեցին։ Պրոբլեմ չկարծա բայրակտարը ստացել, որովհետեւ որտեվ ռուսները parzopes դրա հակամիջոց ունեն, դա պանցեր S1 զենքն է, որը այս ռուս-ուկրաինական պատերազմում ցանկը պէկի մի հատ մասին ամենագլխավոր, ամենաարժեքավոր զինատեսակներից է դուրս եկան, հա։ Մենք ուկրաինային դեր գալու ենք, բարոագրա։ Ահա, կանք։ Հիմա անցել են բայրակտար Սիգունա եւ քե կերմելիա ինչա նորը եւ հարցածակում ադրբեջանից բացարձակապես ռազմավարական աթեսան ինչա դա ադրբեջանն առնում ում դեմអਕਰվելու ադրբեջան ունի 4 հարևան ռուսաստանի դաշնությունը վրաստանը հայաստանը եւ իրանը ում դեմអਕਰվելու មួយquel թուրкмеստանაც ովով ché նաអንដើ ਖតեմ ა цоវով հիմա Ու ադրբեջանի՝ Բյուջեն Իրանը ավելացելն 22%՝ Իրանանում կավելանա 50% 2022-ից 2021-ի համեմատ, որտեղ վերթրավ գազի գները, իսկ գազի արտահանում Ադրբեջանը 15 միլիարդ խոնարտմետրից դարձրեց 45+30 միլիարդ դեպի Եվրոպա։ Սա դանակով հարված էր Ռուսաստանի մեջքին, որովհետև Ռուսաստանի գազի անջատումը Եվրոպայի համար նշանակում է 100 միլիարդ խոնարտմետրի դեֆիցիտ։ Այդ 100-ից 30 Ադրբեջանը լուծեց։ Ա, եվ պետք է հիմա լինել ու սա բոլորը չնկատել։ Բարեբախտաբար այս անգամ նույնպես իշխանական մամուլը սկսեց հարցակում, չի գիտեմ, նիհակ մամուլը ստեղծե բան, բայց ընդամենը են երկու օր առաջ Փաշյանը խոստովանեց, որ դա այդպես է, որ հարցակումը իրական է եւ նույնիսկ ուղություններ նշեց դրանից առաջ էլ անվտանգության խորհրդի նիստում են այդ մասին խոսել։ Ձեզ համար հասկանալի է, պարոն Բագրատյան, թե ինչու այդքան կտրուկ փոխվեց իշխանության հռետորիկան։ Ամիսներ շարունակ նրանք Արցախի մասին մեկ տառ անգամ չեն խոսում։ Վախենում են հարցից, թե բացառում էք Արցախի որևէ կարխավիճակ ադրբեջանի կազմում, թե ոչ։ Մեկ էլ հանկարծ նախ անվտանգության խորհրդի նիստում է այդ արྩանագրումը արվում։ Հետո էլ կառավարության նիստում ամենաբարձր մակարդակով հայտարարվում է, որ ցեղասպանության վտանգ կա, Լաչինի միջանց ինեն եւ այլն եւ այլն։ Ինչու են արվում այս արցանագրումները։ Թե ու՞ տեստում են վտանգը։ Տեսնում են վտանգը ու հասկանում են։ Այն առաջ չէին տեսնում։ Եթե ոչ։ Առաջ 10 օր առաջ չէին տեսնում, հիմա տեսնում են։ Չէ, մինչեւ 10 տարի առաջ, 15 տարի առաջ մինչեւ ադրբեջանական հարցակումը, իրանք տեսնում էին արդեն կուտակումներ։ Հայաստանը չի հասկանում, չի ադրբեջանի զենքերն առումենից չի, որ ես այն նկատում, չի, որ բոլորը հիմար են վերևում, ոչ ման չէին տեսնում և դուք տեսնում են որ ագրեսիան հասնում է եւ հիմա հասկանում են որ եթե վաղը ագրեսիա լինի այստեղ հայաստանում ժողովրդական ալիք է իշխանություններին կսրբի եւ բաց նրանք վախենում են որ իսկ ինչ են անելու եթե այդ ագրեսիան իրականություն դառնա տարիքից է անցել 2020-ի խաղաղությունից մենք ոչինչ չենք կարել որ պիսի այդ ագրեսիան չժողոքացանք ռազմականապես ճիշտ հակառակը ու հակառակը չեմ կարող ասել բայց չի արվել հիմա հայաստանն ավելի խոցելի է քան 2020-ի 7-ը 26-ին որովհետեւ ոչինչ ոչինչ ըստեղիքյան բան չեն կարել մենակ քաղաքական միջոցներով ասել են կլինի խաղաղություն մենք լուրջ բանակել պետք է վերամ ձեզ օրինակ դրամական արտահայտությամբ Երկոս 22, 22-ը պաշտպանության նախարարության բյուջեն ես նորից եմ ասում, սա ակահված է այտերուն, որոնցի չի ասել ինֆորմացիա, government.am կայքում, parlamenti kaiqqum եւ ֆինանսների նախարարության կայքում Հայաստանի բյուջեն ակահված է։ Եվ դա բաց ինֆորմացիա է։ Բայց մեծ բյուջեն ավելացել է 11% դրամով։ 13%-ով նվազել է։ Իրական թվերը նվազել են, որովհետեւ գնաճն ավել է մեծը։ Իվերջո բյուջեն պաշտպանության նախարարության աշխատավարձն է։ Բայց դրանից պետք է անես գնաճը նաës բյուջեն դոլարային արտարացում հաստատվել է +22% եւ կլինի առավելս +50% Ում դեմ ենք ես։ Բերեմ քիզ وړնատ։ Ադրբեջանը ներկայացել էր 5 սկզբունք, ճիշտ է։ Ո՞վս կզբունքներ չեն, եթե մենք ասում ենք Ղարաբաղի հartsas այդ կապ չունի։ Մենք դա չենք ասում։ Հա, լսի, եթե ասում ենք, հա, եթե ասում ենք։ Բայց ես լինեի վարչապետը, ես այդ 5 սկզբունքներին երեք սկզբունք եկ կավելացնեի որ Ադրբեջանը եւ մենք պետք է ունենանք միևնույն քանակի բանակ։ Պետք է ունենանք միևնույն չափի ռազմական։ Նրա մարդկային ռեսուրսը, նրա մոբ ռեսուրսը 5 անգամ ավելի քան թե մերը։ Ադրբեջանի։ Տեսեք ի՞նչն է այդտեղ։ Հիմա կարիք չունի Թուրքիան ամիջապես խառնվել։ Ադրբեջանն է կարող մեր հարցերը լուծի։ Ես կավելացնեմ, ընդունում եմ 5-ը սկզբունքը, կկրկնում ենք, որ Արցախի հարցը, ով հետ կապ ճունի, ինչպես Լավրովն ասել, դա հետ կապ ճունի։ Դուք էլ ընդունեք, սա հামারեք հա, 6-րդ սկզբունք։ 7-րդը համարեք, որ և դուք, և մենք պետք է ծախսենք, ասենք 200-ական կամ 300-ական միլիոն դոլար ապաշխանության վրա ոչ ավել, պետք է ունենանք այսքան զումբեր, այսքան տանկ, այսքան ինքնաթիռ եւ այլ եւլի, որտեղ սա կլինի իրական խաղաղության պայմանագիրը։ Հայաստանյան գործող իշխանության դեպքում այդ 3 կետերն էլ խիստ անիրատեսական են։ Դե անիրատեսական են, հիմա ես ու արդեն դառնում եմ իշխանություններին։ Տղերք, եթե այս բաները չանեք, վաղը կարող է Դե հիմա եսի ինչ ասեմ, ձեր գործն է, իշխանությունը դուք եք։ Մի անգամ չեմ լսել, որ իշխանության ներկայացուցիչն ասի մենք այդ սկզբունքներին ավելացնելու բան ունենք։ Ասացին, ասացին, որ չեն հասցեագրում այդ 5 կետերը խաղաղության օրակարգի ամբողջությամբ, մենք էլ մեր լրացումները ունենք եւ 4 օր անց, մարտի 14-ին պատասխանել ենք, բայց դա մեր քննարկման երկրորդ հատվածը պիտի լինի, երբ քանի դեռ Արցախից ենք ցտել, շարունակենք այդ թեման եւ Պարմբաղրետին։ Հիմա վերջին երկու շփման հանդիպում տշն որից Արցախի հայապատկան mass-ի մեծագույն մասը տեսանելի են Թում Ստեփանակերտի դարպասը։ Ամբողջ աշկերանի շրջանը Մարտակերտի որոշ բնակավայրեր ճանապարներ, այսինքն փարուղ գյուղից շատ ավելի կարևոր է քարագլուխ բարձունքի զավթումը, որով առաջանալը կարող է Ընթուփ Արցախը երկու mass-ի բաժանել։ Եվ այդտեղ էլ հումանիտար միջոց ճկնաժամ կարող է առաջանալ։ Այլ չենք խոսում գազատարի վրա բռնակ դնելու եւ ամենափահի անջատել միացնելու համարարորության mass-ին։ Հիմա բնականաբար Ադրբեջանի նպատակը Ա, արցախի մեծ մնացած մասի հայաթափումն է, որտեղ բավական պատկառելի բնակչություն կա, ավելի քան 100.000 հայկա, հազարավոր ռուս խաղաղապահներ։ 120.000։ 120.000 հայկա 120 այնտեղ, թե Եվալիևը ասում է 25-ից 30.000 հայի ոչը։ Բնականաբար խիստ իջեցված թվերով։ Ə, Փորձենք հասկանալ, թե ինչու եւ ինչպես սահնարավոր դարձավ։ Երկու հիմնական թեսկ կա։ Առաջինը այն է, որ սա Հայ ադրբեջանական ուղղակի պայմանավորվածության արդյունքների թիկունքի հետևում այդ պատճառով ռուսները չմիջամտեցին։ Երկրորդն այն է, որ ռուս-ադրբեջանական պայմանավորվածության արդյունքը առանց հայկական կողմին տեղեկացնելու եւ պաշտոնական վարկածնել է դա։ Վարչապետը Կառավարության նիստում ասում է՝ ռուս խաղապահների աչքի արչև ադրբեջանցները եկան տեղավորվել թարխում, ինչները այդպես չէին պայմանավորվել, պիտի հայելային հետ քաշվին։ Այս երկուսից ո՞րն է ավելի ճշմարտանո՞ւմ։ Ես է քսուբի եղել է հայ-ադրբեջանական պայմանավորվածություն ռուսների միջնորդությամբ։ Հայլայն հետքաշում։ Այո։ Բայց երբ որ դու հայլայն հետ էս քաշում, քեզ ինչի էս հիմարի տեղ դնում։ դու այդ հայլայն հետքաշում այդ հատվածումները համար է որ մենք սարից իջնեինք։ դու քեզ հիմարի տեղ ես դրել, անվանում ես հայլայն հետքաշում։ Փարսի որ Երևանը կամ Արցախ Ստեփանակերտը հասկացել են որ դա sıխալ կայլա։ Ու դրա հետ վտան կարálni ինչի دشվարա որոշել որ մենք կարող են բարձանալ բանը քարագլուխ կամ ասենք թե չեն բարձացել փառուխել չեն մտել քարագնխից ինչ ես իշտում Չի ասում հայլայն հետքաշում Սյունիքում ինչ հայլայն հետքաշում մենք առանձին հետ են քաշված տարածներ տվել ենք նույնիսկ երասխում է ասում Դավիթ վիկիպեդիա գիտես ինչ բանա բացած բացադրի Republic of Armenia կամ Հանրապետքա Արմենիա բացի այդ հոդվածը Գրածա տարածքը 29743 քառակուսի կիլոմետր։ 64 քառակուսի կիլոմետր ովը վիկիպեդիային ասելի չսեք, փոխեք մեզ։ Որոշ տվյալներով ավելի քան 110 քառակուսի կիլոմետր իմ ասել։ Դե հիմա ես փաստը։ Միայն քարագլխի զավթումով ավելի քան 1200 հեկտար կորցրել ենք։ Հա։ Հիմա նույն քարագլուխը ում եք ձեզ հիմաի տեղ դնում։ Ինչ հայլայն հետքաշման մասին է խոսքը, եթե համանագիցը նա չի ճանաչել։ Բարսի դավաճանական քայլը այստեղ մեր կառավարությունը իբր չի հասկանում, ասենք երասքյուում ես այդ քաշում։ Երասքյուղը եթե հետ քաշես դիրքերից, երասքյուղը տալիս ես իրաց։ Բաղը, ելի ասելու ես մտել են երասքյուղ, խախտել են։ Ինչ հայլայն հետքաշում կարելի է, եթե նա ոչ ովես աման չի ճանաչում։ Այդ դեպքում ինչու են ռուսներին վերապահումներ ներկայացվում։ Կառավարության նիստում ասում են ռուսների ներկայությամբ, մեկ անգամ կանգնանում ենք ռուսներից բարձաբանումներ, ինչու է նրանց մեղադրում։ Չէ, որևէտեւ իրականացել են ռուստեն, ուզում են հայլայն հետքաշվեն, դա էլ լարվածություն չլի փարոխում ու խրամորթում։ Հասկանում եք։ Ռուսանը լասն շատ բարի։ Հետո վրայ են տվել ադրբեջանցիք, շատ մեծ ուժերով։ Մենք ուժեր չունենք դրան դիմակայելու։ Սկսած նրանից, որ մենք այլևս զինվոր չենք տալի։ Ռուսները ինչու են կանխարկել աշխարգելել ճշնամու առաջխաղացումը։ Դա է հիմնական մտահոգությունը եւ դժգոհությունը։ Լսե, խաղապանները խաղացում ողնելու համար են, պատերաս վարելու համար չեն ընդքը։ Ես էսպես հն պատկերացնում։ Կարային անեն, կարող են ի՞նչ անել։ Հիմա չեն արել։ Ես ըստ իշխոր ռուսների կողմնակից չեմ։ Կարող է պատա ինչ որ բան է ռուսները դժգոհեն։ Չնայած նաև որ Ադրբեջանը դանակով խփած մեշկերին քիչ առաջ ասացի գազի պատճառով եւ այլն որ ալիևի կեցածավորությանը որը նկատել է ռուսականը Ուկրաինային անթակույց աջակցում են այս պատերազմում դա կարող է լինել Հա, բայց մենք էլ ասենք, չգիտեմ, վարչապետը հราวելի մարտախորթանական ուժեր, հราวրա մի անեմ մարդկանց, որոնք ցաղորը ռուսերին բան են անում, հայերում են։ Ես ռուսներին չեմ հասկանում սա։ Մի խոսքով դա վերջապես մենք չենք կարողացել նորից հետ գնալ գravel Բարձունքը հաթա պարզապես պարզապես մենք զինվորի պակաս ունենք Ղարաբաղում։ Եվ արդեն Ղարաբաղի իշխանությունները եւ նախագահ եւ արդյոքս նախարարը հայտարարում են որ առանց ռուսների մենք այստեղ միուրիլ չենք կարող մնալ։ Ավելին քննարկումը հասել են դու պայն աստիճանի որ բարձրացային խոսում են ռուսաստանի գազումներ արվելու հնարավորության մասին։ Դուք օրեր առաջ այս իշխանությունը մի հերթական անգամ առաջարկել եք Արցախի անկախության ճանաչում սկսել։ Պարոն Բագրատյան Ոչ Արցախի հանրապետություն են ասում, նույնիսկ Լեռնային Ղարաբաղի հանրապետություն են ասում, ասում են Լեռնային Ղարաբաղ։ Տարիուկեսի ընդհացքում ով айցել է, է, է Ստեփանակերտ կամ Պաշտոնանք იღավ կամ կալանավորվեց, վերջինը Անդրանիկ Փիլոյանը, իրենցից ովerve մեկը բարձրաստիճան, ովerve իշխանավոր Ստեփանակերտ չի айցելել, արկելված է։, է, է, է. Բնականաբար ճանաչման գործընթացը չեն կարող հարցնել։ Եվ Արցախում հիմա միգուցե հասկանալի դրամատրությունը արդեն ամբողջապես հույսը կապել միայն Ռուսաստանի Դաշնության հետ։ Երևանը միգուցե դանկալում չի գտնում, բայց ընդ էլ համարում են, որ միայն ռուս խաղաղապահները եւ Ռուսաստանի Դաշնության զազմներ արվել է կարող է ինչ-ից են, փրկել նոր ցեղասպանությունից։ Այդպես է թե ոչ։ Այդպես է, որովհետեւ դա միակ շանսն է։ Միսկի խումբը չկա։ Միսկի խումբը հրաժարվում է հավաքվել եւ քննարկել Արաբաղի հարցը, որովհետեւ Ալիևն հান্স այդպես է հրաանգել։ Միսկի խմբի երկու ান্তամները, այո, թե՞ կուս մեջ բարեկամ ֆրանսա թերօքի շփորթի բարեկամ երկիր օրինակ համանախագահան հայաժարվում է հանդիպել ասենք լեռնային արցախի հանրապետության նախագահայի հետ հայաժարվում է մանավանդ այս իրադարձությունները ուկրաինական այս իրադարձությունների ֆոնին արդեն կարելի ասել որ այդ երեք երկրների ֆրանսիայի մեծալանդիայի ռուսաստանի միջև արցախի հարցը քաղաքական կառկավարման մասով աննարին է ես որ մենք չենք կարող մտել այն Տերկորոշմանը եւ այն ազդեցության այն նշանակությունը, որը ունի Ադրբեջանը Մինսկի խմբի համանախագաների ո՞մաս, որո՞շ համանախագաների համար։ Շատ ավելի ծանր է դրածեցություն ունի։ 100-ական։ Հմ։ 100-ական։ Այդպիսում ինչու է Հայաստանը դիմում Մինսկի խմբին խաղաղության պայմանագրի բանակցություն։ Դա ցույց կան, վստահ լավ գիտեմ որ Մինսկի խումբը չի ավակվի։ Ինքը ֆորմալ վերածված չի։ Իսկ զբանը դիմում է այդ հաշվարկով, որ շատ լավ գիտե, որ միևնույն է Մինսկի խումբ չկա, դիմենք այսքանը։ Ա դիմենք հայկական հարցանել կամ ասենք դիմել ենք, ուրիշ ի՞նչ անեինք։ Արել ենք, մեզ չու մեղադրեք։ Բոլորը հասկանում են, որ ես չեմ ասում հայտարարել որ Մինսկի խմբը խաղից դուրս է, բայց մեր գործողություններն ու պետք է ելենք այն բանից, որ նա չի հաղակվելու որևէ արժ չի լուծելու։ Չլուծեց 30 տարի, առավելևս չլուծելու հիմա։ Բայցի վերջում իսկ խոսում է հայ-ադրբեջանական խաղության պայմանագրի մասին։ Ռուսաստան միացյալ դանակներ մի համագործակցության կետը մնացել է Իրանի միջուկային ծրագիրը ուրիշ ոչ միտեղ որևէ քաղաքական հարտակում նրանք իրաց չան հանդիպում։ Մի քիչ էլ դիեզերկա։ Չա դիեզերկա չկան, շարժիչներ էին առնում Ռուսաստանից էլ չեն վերցնում։ RD 180 շարժիչները արդեն չեն էլ վերցնում։ まあ, Մինսկի խմբի վրա այսքան շեշտ դնել արդ գործնախարության կողմից։ Շարունակաբար միջազգային հանրության այստեղ հրավիրելը ի հեճուկս ռուս խաղապահների այնինչ արվեց անվտանգության խորհրդի նիստով եւ այնինչ արվեց կառավարության նիստով։ Դրանից մի քանի օր անց ի՞նչ նպատակի հետապնդում այլ entrank ստեղծել ռուս խաղապահների ներկայությունը, հասկացնել նրանց, որ նրանք իրենց մանդատը լավ չեն իրականացնում։ Ես չգիտեմ, դա պետք է հարցել կառավարությանը։ Պետք է հարցել կառավարությանը լավ են ներկայացնում իրականացում մանդատը թե ման ոչ այդ ավելի լավ է քան թե դրանց բացակայությունը անգամ եթե չեն 5 ռոպեով Արցախը չլինի ես ուզում եմ հիշաստեմ բոլորը 2020 թ. նոյեմբերի 7-ից մինչև նոյեմբերի 8-ը ամբողջ Ղարաբաղը գալիս էր Հայաստան նոյեմբերի 8-ի ուշիրը գույն իննի հրավության լեռնային Ղարաբաղում Արցախում մնացել էր մնացել էին զինվորականներ հիմա թիվը չասեմ գիտեմ եւ 150 հոկի մարդ աշխտամ Ստեփանակերտի բնակչությունը ծկվում էր Ստեփանակերտից մինչև արդեն այս ցայրը հասել էր բանով էին գալիս մարտակերտով այն որ փակվեց մեջ արչավ այնտեղով էին գալի ադրբեջանցիք չէին կրակում իրենց վրա թե գնացեք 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 եւ հանկար ստորագրվում է այդ թուղթը եւ ժողովրդին ասում եմ հետ եկեք բայց արցախի իշխանությունը իրենք սկսեցին այդ տարհանումները իրենք արհեստականորեն խուճապ առաջացրին ի՞նչ Ստեփանակերտը ոչ բաց հասկան են բայց որովհետեւ որ իրեն գտնում են որ Ստեփանակերտը հանձնվելու է եւ տեղը լինելու ցեղասպան նա գոցելին կնացեք հայաստան իմանույն բանը հաջորդաբար <դդ> պիտի արվի արցախի մեծ մնացած գյուղերից յուրական ճուրի նկատմամբ հերթը ես չեմ կարծում հայաստանը պետք է իրան ճիշտ բաի հայաստանը պետք է իրան ճիշտ բաի հայաստանը պիտի հասկանա որ նույնիսկ խաղաղապատմերի արկայության դեպքում ընդ էլ լուրջ զինուժը <դդ> պետք դեմոգրավելու համար եւ միայն զինուժը չէ եւ միայն մարդկանց քանակը չէ որ հատուկ տեխնիկա կա տեխնիկական հարմարանքներ սարքեր որ կարողանանք մենք դեմոգրավել <դդ> որ <դդ> լարվացյունը <դդ> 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 2020 թվականի մայիսի նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագրով չի նշանակվում որ լարվածությունը ցուլանում է, ցուլանալու է։ Ամբողջ Ադրբեջանը, Թուրքիան համարեք դրանք մեկ պետություն են, նրանց ուշադրությունը երկու խնդիր լուծելն առաջին է։ Առաջինը Արցախը հայտապելն է եւ երկրորդը միջանցքը չճեղքել կամ ամբողջությամ գravel սյունակ։ Իդեպ այդ դրվագների վերաբերյալ արդեն ոչ թե Ադրբեջանի, այլ Թուրքիայի նախագահը Ուզբեկստանից վերադառնալիս կարևոր ուղերձներ հղաց։ Կարևորագույնն այն էր, որ իբր ըստ երակողում հայտարարության Հայաստանը պետք է աջակցի Կազմալուցի։ Էրդողանը ասում է, որ Հայաստանը պետք է դուրս բերի իր զինված կազմավորումները Արցախից։ Ինչ կա դա զբան։ Այդ մասին Վարչապետն էլ խոսեց Կառավարության վերջին նիստում ասելով որ նման պարտավորություն չկա եւ դա նույնիսկ Ալիևն է հաստատել անցած տարի Պուտինի հետ եւ իթ հետ երաքվում հանդիպման ժամանակ։ Դո Էրդողանը դանում է турկական լսանի համար։ Բայց շատ ցանր ճնշում կա ամեն դեպքում Հայաստանի վրա աշխարհի բոլոր կողմերից։ Իրան պատասխանը ցույց է տալիս ցած գործողություն է Հայաստանի նկատմամբ։ Հիմա երբ որ մեր վարչապետը ասում է չկա այ تنس բան թուրքական լսանին չի հասանելիք եթե Էրդողանը շարունակումアダ կերկնել որովհետեւ երբ որնա Ադրբեջանը կանի հերթական ագրեսիվ գործողությունները պայմանագրացումից դուրս Թուրքիան դասել է դա պայմանագրությունից շրջanakում քանի որ Հայաստանը չի կատարում ստանդնաս պարտավորությունը։ Իսկ ինչ կարևոր չի, որ մենք իրականում իրականում այդպիսի բան չկա, դա սուտ է եւ այլ հետ կարևոր չի։ Դուք վստահ եք, որ նման որևէ բանավոր պայմանավորվածություն չի կնկվել։ Կարող է արցանագրված չէ երակողմով, բայց բանավոր համաձայնությունը Հայաստանը Ես կարող եմ քննարկել բանավոր պայմանավորվածությունը մանավանդ այս շրջանում Փաշյան ամենից խոստանում էր, վախի մեջ էր, պարտվել էր եւ հասկանում էր, որ նորից կարա պարտվի, ընդհանրապես Հայաստանը կործանի։ Ո՞նց սո՞ւմամասել մի բան, եթե նույնիսկ բանավոր պայմանագիր որովել է, դա արոչիչ է։ Մենք ես ուր ունենք երեք թուղթ՝ ստորագրած նոյեմբերի 9-ը, հունվարի 11-ը, չէ, դեկտեմբերի 18-ը այդ խաբանի հատվածում, որ ռազմական հարցան ստորագրել էր եւ դա ոչ ճանապար ամեն ինչ հանձնել էր այնտեղ, այն ճանապար գորիշից մինչեւ مەգրի։ Եվ հունվարի 11-ը Հարոնք հա կա ծորագրած թուղթ մենք չգիտենք, ես չգիտեմ։ Դեկտեմբերի 18-ի թղթի մասին մենք էլ չգիտենք, ինչիվ ձեր բացահայտումը։ Միգուցե եւ կա։ Իդեպ այդ գախտնի կամ կիսագախտնի դրվագներից երկրորդն է՝ Լաչինի միջանցքի կարխավիճակի ն վերաբերում։ Ալիևը շարունակաբար Լաչինի եւ Զանգեզուրի այսպես կոչված միջանցքների միջով հավասարության նշան է դնում եւ հրաժարվում է հրաժարվում է այդ պահանջից հետ քաշվել, քանի դեռ Հայաստանը Лаչինի միջանցքին չի շնորհել նմանատիպ քարքաբիջակ, այսինքն ասում եմ, եկեք ուրեմն դի Лаչինի նկատմամբ վերահսկողություն ունենանք։ Եթե մեզ Զանգեզուրով չեք տալիս բացային հսկողության հնարավորություն, մենք էլ կհսկենք Лаչինի միջանցքը։ Մենք տեսնում ենք ասում են Лаչինի միջանցքը։ Հա, բայց ինքը ինքը նախնախ Չվանը, որի համար միջանցքեն ուզում անկախ Հայաստանի գազը չէ, ինքը ուրեմն պիտի ճանի Արցախը դուրս տրանից, ճանաչի։ Եկեք ուրեմն նախ Չվանը բլոկադ Արա բա գլոկադայ մետա 4 կոմից ադաբաջանի կոմից։ Ամենպես չեն արել ժամանակի բոլշևիկները, որ հնարավոր լինի, այսինքն իր ասած հիմարությունը, եթե հավասարության նշանը դնում, դետո ասելով՝ ես Արցախը ճանաչում եմ, բայց լիչան, Լաչինի միջանցքը մաքսային հսկողությամբ ողանում։ Դե ուրիշ հարց կա, պարոն Բագրատյան, երկա կողմի դրույթներից մեկով 3 տարում պիտի Լաչինի միջանցքին այլ entrank ստեղծվի, եւ այդ ճանապարհի շինարարությունը իդենց կողմից կարծես արդեն աթաճքի մեջ չէ։ Լ ամբողջ ճանապարհը ուրիշ չեն կարոցելու։ Հիմա ինչ որ նախագծում են, որտեղ Շուշիի հատվածում այնտեղ միջանց չկա, որտեղ Лаչինի միջանցը նախատեսված է 5 կիլոմետր լայնությամբ, երկսու կես, երկսու կես։ Եվ Շուշիի հատվածում ասեն են ճանապարհի եզրից բան ե դրած են, որտեղ յենթակայանն է, էլեկտրամատակարարման էլեկտրամատակարարման։ Մենք տեսնում ենք իրենց զինորներին, այո, ամիջապես հենց ճանապարհի եզրին կանգնած են։ Բայց բանա ցանկապատը։ Այո։ Հա։ Այդ այդ հատվածը որպես այդպես մի բան Շահասած ինքը այդ մենք պիտի խուսափանանենք, խուսափենք շրջանցենք, մտենք ուրիս ճեւի։ Ատեղ տեղանքն էլ բարթാണ്, բայց այնտեղ կարծոմ փոքրիկ թունելը պետք է առցել։ Իրանք թունելներ արդեն սկսել են կառուցել, եթե վերջերս երթևեկել է այդ ճանապարհով, տեսա Շուշիից Վիզուի, իրենք թունել են կառուցել, հա, կառուցել են, արագ էլ կառուցում են։ Իրանք բան են, դա համարում են շատ ստրատեգիական իրենց համար։ Հիմա մի կողմից չկա Մինսկի խումբ, դուք fix ու եք դա, կամ չունի մանդատ Մինսկի խմբը։ Մյուս կողմից Հայաստան ինքը փաստացի հրաժարվել է Արցախի հարցով Մինսկի խմբին դիմելուց։ Եվ եթե հայ-ադրբեջանական ուղիղ բանակցություն կա, եթե Հայաստանն ու Ադրբեջանը իրար հետ ինչ-որ կետերի շուրջ փոխանակումներ են իրականացնում, ստացվում է Մինսկի խումնն էլ ավելորդ, քանի որ Արցախյան հակամարտության մասին այլևս խոսք չկա։ Բայց ամենավտանգավոր զարգացումը, պարոն Բագրատյան, Մինսկի խումբը փորձում է փոխարինել 2-3 օր առաջ ճาวուշողլուն ասաց, որ կփորձի նախաձեռնել Հայաստան-Թուրքիա-Ադրբեջան երեքողմ արդգորց նախարարների հանդիպում, դա փորձել է անել Անտալիայում, չի ստացվել։ Թուրքիան իրենով փորձում է փոխարինել ռիսկի խմբին կամ Ռուսաստանին։ Ինքն է դառնում միջնորդ քավոր այս գործընթացների։ Դուք ունեք նման զգացողություն։ Նման զգացողությունն եմ եւս արմանում, ասական չի արդգորցողն ու մեր հայտարարություն չի անում։ Ինչպե՞սին պետք է լինի այդ հայտարարությունը։ Այդ հայտարարությունը պետք է լինի այսպես մենք պատรัส ենք հանդիպել երակող մանդիպան զգուշացում ենք որ արցախի հarts չեն քննարկում որտեղ այդ հարցի իրավական կարգավիճակը կարգավորված է Միսկի խմբո խմբի մասին որոշումը 1993 թիվ ինչպես նաև գոնե դա որը մեր համաժողովի 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձենակ էր այսինքն մենք չենք կարող արցախի հարցը քննարկել առանց միսկի խմբի եւ առանց ռուսաստանի դաշնության եթե մենք սա անենք Եվ եթե մեր արդգոցնա խարարը էլի գնա, ասեն ջղագձի, ջղագձիկ շպիտով կամ շպիտի ճանվանեմ, դա շատ մեղմ մե է անվանած։ Գրա հանդիպիտես բաներ անի, ապա մեր գլխին կսարկեն և Մինսկի խմբի համանախագաները եւ Ռուսաստանի Դաշնությունը։ Գիտե՞ք իշքը, մենք մենք էլ ասում ենք ուրիշ խորհրդարաններ չմեր գտնվող մարդը կարծում է ասենց այլ ոնց որ Հայաստանում են փրաստում, այսինքն ոնց որ ասենք վերջերս ընդառենք գազի հետ կամ բանի սակագնի թանկացման հանձնաժողովը մի մի հավուր, մի հավուր անձնավորություն, այն ինչ է հարցը ներկայացնում, ոչինչ չես հասկանում ինչ ասում։ Ասում ավո մենք 20-ից մեղա, այսինքն կրուտիտ է անում, էլի ամբողջ ժողովրդին։ Հիմա մենք չենք կարող կրուտիտ անենք Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւալը։ Ինչ վերաբերում է Միսկի խմբին, որ դուք ասացիք թե ինքը չկա կամ բան, Միսկի խումբը չկա, թող այդ դեպքում օբեսիան հայտարարեն, որ այդ խումբը չկա։ Ասկանում եք։ Ասկուշանանք։ Մենք չպետք է, մենք չի որ պետք է նախաձեռնենք Մինսկի խմբի վերացումը։ Ամենևին մեզ դավի շահը չէ։ Ընպես որը պետք է այդ հայտարարություն անում չանենք։ Ես բարձրապես ասացի, որ հրաժարվում են աշխատելուց։ Հիմա հրաժարվում են աշխատելուց, դրան փոխարինում են երկու կողմից՝ Երևանից եւ Բաքվից իսկ ող ազդակները։ Մեկ հայստանի վարչապետնի ասում հնարավորինս արագ շուտափույթ սկսենք խաղաղության բանակագրի։ Անապաղ, անապաղ։ Ահա։ Ալիևն է երկու օր առաջ ասել է այդ մասին։ Ասել է, որ Ադրբեջանը իևս հրատապ կարգով անհապաղ շատ արագ պետք է սկսի եւ պատրաստ է սկսելու Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի բանակցություններ ապրիլի 6-ին, ինչպես գիտեք, Եվրամիության ղեկավար Շառլ Միշելինի իջնորդությամբ են հանդիպելու Փաշինյանն եւ Ալիևը։ Նախ հասկանանք Եվրամիության դերակատարումը ուրովհետև կարծես թե ռուսաստանին ավելի մեծ դեր էր հատկացված այս գործընթացում։ Փոխվել են այստեղ դերերը, թե ոչ, եւ երկրորդ ռազմական էսկալացիան զուգահեռ հատկապես Արցախում։ Ինչ ասել է անհապաղ սկսել բանակցություններ խաղաղության պայմանագրի շուրջ։ Սկսենք երկրորդից։ Եթե որ տշնամին դես առաչարկում է սկզբունքներ ու հարցակում քուզ վրա, որտեղ Արցախը մեր միջամբարժամ մասն է, յո՞ւ դասը անհապաղ բանակցություների կոչն անանում։ Հա ոքեվորում է Ադրբեջանին։ Այնտեղ բնականաբար ասմանա դես էիք ինչ թույլ են։ Պետք է զուշ մնալ նոման։ Երկրորդ կետը, ես դուք ասացի որ նա կարաչարկել են 5%։ Մի 5% դու գրեմ դուք ավելացրեք։ Հասկանում եք, քննարկում լինի։ Բայց աշխարհին ասեք այդ երկիրը 5 անգամ մեծ է մեծը, մենք չենք կարա ու ինքննա ոգազ ունի, մենք չենք կարա խաղացանք պայմանագրում չնախատեսել համանախապակումներ նրա ռազմական ծախսերը։ Հայստանը ունի նմաններ ու այս իշխանությունը կարող է հաստատել մականունը։ Դե ջան, նմաններ ու թող դեպի այս օտխաղացան պայմանակերելի՞ չի ճիշտորակ վիր, բարձա։ Այս իշխանությունը համապատասխան։ Բոլորը ասեն արա հայրը ճիշտ են ասում։ Բոլորը ես հոշում եմ իրանց նայվ։ Բոլորը կասեն հայր, տեսակ է նորը զույցը Ալեն Սիմոնյանին եւ բանի Ադրբեջանի մեջ։ Ինքինն ասում, մենք զասենք ես ասեմ։ Հա, հասել է, բայց ի՞նչ անտունում ենք, բայց ի՞նչ անկանում։ Եթե ցոց կարա լինի։ Չկարող լիցենս իշխանությունը Պարոն Սիմոնյան լսեք դուք չկար դուք նույնիսկ այդ 5 սկզբունքը ընդունել դրանք ընդունելի չեն Դավոշի խաղաղությանը Հայաստանը վերացնելու բանի սկզբունքները մի քանի պատճառներով դրանցից մեկը ես նշեցի դու պիտի ասես Ադրբեջան բայց մենք մարդա 300 միլիոն դոլար են ծախսում բանակի վրա բացարձակ թվով նա՞մի՞جبս գասու չեմ ուզում այդ խաղաղությունը Buts over նայման Մալմիսկի խումբը Եվրոպան Եվրոմիությունը Ռուսաստան բանկասյ արա հայը ճիշտ բան չա դնում Լավ, քասի չեմ ուզում այդ խաղությունը եւ ինչ կանի Ոչ մենք բանի ճիշտ բարտադրելու այս խաղությունը Այսինքն դնում եքը երբ նա ուզնա պատրավ սկսի այդ խաղության պայմանագիրը չի որ մենք փրկելու է Նա չնքած սա, դա ի՞նչ խաղության պայմանագիր է, եթե դու դեն համանապակում չես դնում Եթե մեկի բանկը հզորը ավելա մյուսի բանկից դու ընդ այդ բանկությունը 5 անգամ ավելա մենձից Դիտ դուձի փանչըս դրում։ Կամ էլ ասում ես դե լավ, եթե դու դեռ ամաձան չես, ես տարբերությունը պիտի փոխատուցամ։ Արդեն այլ զորքերի ներկայությամբ իմ տարածքում։ Ինչու է այս դեպքում Հայաստանը գնում անհապաղ խաղացան պայմանագրի բանակցությունների։ Այդ դը Փաշյանն է ասել։ Ինքը հերթական անգամ սխալվում է։ Ես արդեն ասացի, ասեք, եթե սիյադարձություններից վախեցած, էսկալացիայից վախեցած, դա ներքին հանդի նրանց առաջ խաղացումն է դա։ Փարոխի քրամորտի ուղությամբ նրանց առաջ խաղացումը քարակղի գราวումն է եւ այն ամենը վետերնով քարակղին ես պիտի սпасենք եթե մենք մեզ ճիշտ բանենք ես կարծում եմ որ քարակղից եւ եւ փարոխից նրանց կահանեն կահանեն ռուսները ոչ մենք ահ մենք չէ ռուսները կանեն պետք է աշխատել ուղությամբ ամեն դեպքում պաշտպանության բանակը մարտեր է վարել մենք զոհեր ունեցանք ունենք վիրավորներ որոնք առայս պահը ապակինվում բայց ինչի ունեցանք զոհեր Որը դեվիչ էլ էին քարա գլխից։ Նրանք խախտեցին սկսին բարձրանալ, մենք էլ ապա թապալ փորձեցինք բարձրանալ, որ հակակշռենք նա։ Ինի այլ պատճառը լասեմ, իս բարմաբրեդան։ Ունեցանք զոհեր, որովհետև օթը փակ չէր։ Եթե օթը փակ չէ, ինչի օթը փակ չի։ Ռուսական կողմին մի գույց է հարցնենք։ Մի գույցը մեզ հարցնենք։ Հələ ռուսական կողմին միտող տանենք։ Ես ինչ որ նեն մարթը չեմ, այլ որ ասեմ ամեն ինչը ռուսեն պամպիտի փակեն։ Էս պատերազմը ռուս-ուկրաինական ցույցվեց ինչք Պանցերասպմենտը ցոլցապյո կամ ամենազինի համակարգերն էին 90% ռուսական։ Բանը դրանով աշխատում։ 3-4 օրում 36 բայրակտար տիպի 2-ից 35-ը ռուսները խփեցին։ Հիմա վերադառնանք 2020-թվին։ Այն որ հունվարին ինքը առավ SU-30-ները, որը իրանք ասացինք դրան դու տվելես 100-ից 120 միլիոն գնահատական տվեցինք, դրանով կարելի էր առ առված 25 հատ պանցերասպմենտ։ Ռուսները սատկացրեցին պարզապես բայակտարները Ուկրաինայում։ Բայց դու ո՞նց խփի։ Խփի հենց։ Բայակտարը իհարկե չի մտածել, դեռ Ադրբեջանի տարածքից խփելա։ Ռուսները բայակտարներ հենց թռնում են խփում են հենց այդտեղում։ Եղբայր, իսկ ո՞վ ասաց, որ եթե Ադրբեջանի հետ խաղաղությունը մի ոպե պատկերացնենք Նիկոլ Քափաշանը դարձել ախբերական հարաբերություններ՝ կազմակերպել Ալիևի հետ, Թուրքիայի հետ паշպրոշ, իսկ ով ասաց, որ հենց դու լինենք չեն արձակվելու։ Ո՞վ ասաց։ 1385-ին ստեղծված Օսմանյան կայսրությունը Ռումի սուլտանության բելիկներից մեկը դարձավ Օսման, Օսմանները դարձան։ Եվ բանի Կոսովոյի ինտերնացիոնալ ճակատամարտից մեկում Կոսովը սերբական էր, երբ որ Սուլթան Մուրադը սպանվեց, խոսվեց Միլոշի Կուգմից, Թուրքերը սարսրում էին սերբերից։ Ճիշտ աճակատամարտն արտվարտեց իբրտեղ ֆորմալ թուրքերի հաղթանակը, բայց սերբերը ջարդ տվեցին։ 70 տարի պաշտպրոշտի էր գնում։ Այդ ընթացքում, ոչ թե 1453-ի վո Կոստանդնոպոլիսի անկումը, սերբերը գրավեցին Կոստանդնոպոլիսը։ Ո՞նց է վերջով պաչ պրոշտի բանը վերջով իրա այդենց ախբերություն սերբական ճոկատները կռվում էին ոսմանյան բանակում ամենազել ճոկատներն էին 1402 թվականին անգորիի ճակատամարտում երբ որ բայազիտը կռվում էր լենգթեմուրիդը ամենա մարտունակը անգորիի ճակատամարտում սերբական ճոկատը դուրս եկավ պաչ պրոշտի բան բայց անընդհատ հիմա որ կարծում ես այդ խորը ես հիմա կարծում եմ գրքեր որոնք արխիվային ծևով տվում են անընդհատ եղել որ մի օր պիտի վերացնենք սերբերին Այսօր է թուրքերի վերաբերմունքը իրանց հարևանների նկատմամբ։ Հիմա Թուրքիա Ռուսաստանի դաշնուն պաշտпроշտի այի բերբաներ, բայց ぼլորենավ հասկանում են որ դրանք խոշոր հակարակություններ են։ Մի չեն չի խաղացնա պարզապես ինչի՞ն ուզում է ստորագրի։ Նույնիսկ եթե Ադրբեջանը համաձանվի իմ ասած լրացուցիչ առաջարկներին ստորագրես, մեկա շուտով իրանք դա խախտելու Մենք ցարագիր ունենք, չէ՞ Ադրբեջանը վերացնենք, Թուրքիան վերացնենք, այսինքն Թուրքիան վերացնենք ու կամուրջ ստանանք միջանց բացենք Թուրքիայով դեպի հույները ցունը, չէ՞ դա ցարագիր։ Մեն ցարագիրը փրկենք Հայաստանը։ Նա ցարագիր ունեն հզոր պետություն դառնալու, դիր տերություն դառնալու։ Եվ դա նաև արեմուտքի ցարագիրն է։ Բոլոր արեմուտքում ասում են, այո, Թուրքիա, մենք համաձայն ենք դու հզոր ես։ Միայն թե մենք խոստացի, որ սուր ցարով ուղղված ես լինելու սա կարևորագույն հանգամանքն է այդ ցրագիրը նոր չէ այդ ցրագիրը վերջին առնվազն 150 տարում մենք տեսել ենք դրա իրագործման փորձերն էլ ենք տեսել եթե այն սուր ծայրով ուղղված է ռուսների դեմ ապա ռուսաստանը ինչպես նաև իրանը քիչ հետո կգանք նաև իրանի դերակատարմանը պետք է շատ հստակ հակազդեցություն ցույց տա այդ հակազդեցությունը չկա պարոն Բաղրեյան ցանկացած աննշան նվաճման դեպքում փառուխ գյուղի բայց ես շատ ավելի խոշոր իրադարձությունների ասենք շուշիի բերթակղակի անգման եւ թուրքական 파ստացի Իмպերիա այն նորարствоվող իմպերիայի կազմում դրա ներառվելու Էրդողանի երկու անգամը շուշի այցելելու որ Թուրքիայի առաջին առաջնորդներ պատմության մեջ որ շուշի այցելում սա ռուսաստանի կողմից ռուսաստանի ռազմավարական էլիտաների կողմից ընկալվում է իբրև սեփական պարտություն եթե չինկալվում ապա մենք այստեղ շատ լուրջ խնդիր ունենք, քանի որ այստեղ ազդեցության կամ պատասխանատվության գոտու տերը փոխվում է եւ նույն հաջողությամբ ռուսաստանը կարող է միոր պարզապես հեռանալ հարավային կովկասից, որովհետեւ օրինակ իր այս ուկրաինական ճակատում կամ ղազախական ճակատում շատ կարևոր խնդիր ունի լուծելու ռուսաստանը միջին միշտը 19-րդ դարում 1828 թվականից որ գտնում է այս տարածքում մենք հասկանալ եք տալիս հայր հասկացեք հայր հիմար մի եղեք դուք հայաստանը որպես ակտիվ մենք հետաքրքիր է բայց 10 անգամ քիչ քան թե վրաստանը 10 անգամ քիչ քան թե մոլդովան ու բերսարաբիան 10 անգամ քիչ քան թե բալկանները Հա, ո՞նքան ասվելա դա։ Ռուսները ոչ էլ Շուշին մեր կողմից հանձնելը երկու անգամ Պուտինի խոսքերով առաջացել են հրադադարը։ Այդ երկու անգամն էլ Շուշին մեր կազմում չէր մտում։ Ռուսները վախենում էին Շուշին կորցնելուց։ Ռուսները վախենում էին Քելբաջարը կորցնելուց։ Մնացածը, չգիտեմ, նույնիսկ Հադրուտտալը բանա ռուսերի համար ռազմավարական չէր։ Բայց Հայաստանը միանձնյա որոշմամբ կարող էր Շուշի տալ, Պարոն Բագրատյան։ Փաշինյանը միանձնյա որոշմամբ կարող էր։ Դեռ չէ նոյեմբերին։ Միանձնյա որոշմամբ։ Այո։ Այսքան ռուսական իմպերիան կարող էր դեմ լինել Շուշիի թուրքացմանը, բայց Փաշինյանը կարող է միանձնյա։ Դեմ էր չէ որ հոկտեմբերի 10-ին Պուտինը ո՞նց ասա, մի հատ 10-ին, մի հատ էլ 19-ին առաջարկելա, Պուտինն ասել է, հա, այնինչե, մայ ինտերպրետացիա։ Շուշի ճակատամարտը 4-5 օր շ կանխել շուշիի турկացումը եւ պատերազմը ավարտել այդ փուլում Հայաստանը Դավիթ ջան դանիշանը գուներ լայնամասշտաբ պատերազմ շուշիի դելավ եթե մինչե վերջ են խոսում իմացի ռուսները նոեմբերի սկզբին մի քանի օրով փակեցին օթը ադրբեջանի եւ ամբողջ նաճ առաջ խաղացումը կանգնեց Բայց մենք չարդեն դուք չենք հասկանում լեսնով մենք կարող ենք իրավի հետ հասկանալ անենք չէ որ ռուսան ասում են հայր ձեր ցավը տանամ ադրբեջանցին ասում են դուք մեզ դուշման Ռուս հայկական հարաբերությունները չունեն այն մակարդակը, ինչ թուրք-ադրբեջանական հարաբերությունները։ Վերջապես պետք է հասկանանք, ça թե չէ։ Եվ մենք ռուսներին չպետք է դնենք առաջ այնս խտիր, որ ոչնչացրու Ադրբեջանը հանուն մեզ։ Ի՞նչ անելու։ Բայց հիմա պատկերացեք ռուսները չկային, այսօր Ղարաբաղը çıkar, Սյունիկը çıkar։ Կամ 1920-21 թվականին։ Ոնց եղավ որ Սյունիկը հայտնվեց հայաստանի կազմում որտեւ ռուսներն հասկացան, այս հասունիկը տանկ հայաստանի, այս ադրբեջանից ինչ դուզ գոստված գիդի եւ ունենանք սահման իրանի հետ։ Հասկանում ես։ Հիմա մենք հայրս միշտ կսահավխալվենք, դուք էլ վաղի եթե իշխանության լինեք, կսխալվեք եթե մտածեք թե ռուսները մեզ համար ամեն բանը պատրաստ են։ Ինչ որ բանը պատրաստ են։ Որիշ ոչ ոք այդ ինչ որ բանին ներ պատրաստ չի։ Հասկանում եք էս պատմությունը։ Հավաքական արևմուտքը։ Խնդրեմ, Ֆրանսիան տվել է Իսրիան։ Սևրի հաշտության պայմանագրով Ֆրանսիան ստացավ Սիրիան։ Հայությունը նորից գնացքը, բայց հաստես Թուրքերին դուրս եկավ։ Այդ դեպքում ինչու է Շարլ Միշելը կազմակերպում Փաշինյանն aliև բանակցությունները։ Ինչու է Փաշինյանը հրաπαրակավ դժգոհում Մոսկվայից։ Հայաստանի իշխանությունը ի՞նչպես է դիշկավորում ռուսասերի հարաբերությունները։ Փաշինյանը պետք է հերգու բնավորություն չդերսավորի։ 𒀜 հերը բնավորությամբ Շարդ Միշելը դանդիպումը արտաքնորհթանակական ուժերի դանդիպելը որոնք բոլորը հակառուսական են այս ամենի մեջ արժեცა բ քարակղ և փարոխ երբ ԱԳՆ-ն ասում է ռուսները դեր պետք է պատասխան տան մեզ პარզաբանում պիտի տան այդ ճիշտ է ասում որ ռուսները թող პარզաբանեն կանան այդ մի բանը ճիշտ է ասում բայց միևնույն ժամանակ ռուսներին եկեք խախճ խա ռուսների հետ լսեք ռուսների ուժը ըը մեր նկատմամբ նրա մեջ է որ ռուսները կարող են մեր նկատմամբ անեն ամենամեծ ճշտամտությունը ուսներ, ամիս շուտ մեծ մեծ լավություն կանանեն։ Էդ հետո։ Բայց մենք պիտի հասկանանք, որ եթե մենք ըտես տարբերակ չունենք, որ ռուսները չեզոք կլեն կամ վաթ հարաբերություններ, գիտեք, ռուսները ամիջապես միանում են Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Լավ, եթե մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը հրաապարական Ես չեմ տեսնում, որ ռուսները ինչու ի՞նչն են խոսում։ Բարոգրատյան, եթե մեր արտգործնախարարությունը հրաապարական པարզաբանում է պահանջում ռուսներից հրաապարական, դա նշանակում է, որ Այս ուժերը իրար հետ համադինացված չեն գործում, ընդ որում Արցախի Հանրապետության կառավարությունն էլ Հայաստանի իշխանությունների հետ համադինացված արտենիսք չի գործում, տեղական հայտ է։ Արցախի տեղակատվական շտաբի հաղորդակցությունն ապարտեն ռուսների մասին հիշատակում էլ չկա։ Ռուս խաղաղապահների պատասխանատու տյան գոտու մասին այլևս հիշատակումներ չկան։ Տպավորությունը այն է որ այդ մարտիկ միայնակ են մնացել, բայց արդեն սկսել են քնարկել ռուսաստանի գազը անցնելու հարցը, այնպես ինչպես հարավ ոսեթները գիտեք, այդ թեման արդեն դերել է։ Ես դետալներով բանանում ով ոնց արեց։ Ես ասեց, ես ասեցի սկզբից եղելա պայմանավորվածություն հայլայն հետ քաշում որը սխալ պայմանավորություն էր եւ արդյունքը սա է։ Ես որեւէ հիմքեր չունեմ ասելու որ ռուսները որ ռուսները մեզ տավաճանել ռուսներ են։ Հասկանում եք։ Ռուսները այո, կարող եմ ասել որ ռուսները չեն կարողացել կատարել իրենց պարտականությունները, բայց գուցե ավելի թե հենց մենք ենք։ Ես դេះ արդեն ասեցի դրա մասից։ Հիմա, բանա, այն որ արդյոք նախարարությունը պաշտպանո գտնումա որ պետքա բացատրեն, շատ հնարավոր է որ ինքը ճիշտ է որտե՞վ is դիտաններին չեմ դիապետում։ Բոլոր դեպքերում քեզ եկեք բացադրեք ինչիք անում, դա այն ամենը վ նոյեմբերի 9-ի համազգային դեմը բան հա։ Բայց ես նորից եմ ասում, սա հնարավոր է, եթե ռուսները զգում են, որ այս Հայաստանը ինչ-որ խախուտ իշխանություն է, հեղհեղուկ։ Հասկանում եք։ Ես այդ նրբությունները չգիտեմ, ես խոհանոցի մեջ չեմ, որպեսզի ես ասեմ։ Լավ, հիմա այն պատերազմն այն <> քիչ պատերազմը, որի մեջ Ռուսաստանը ներքաշվել է արդեն ավելի կան ամիս ու կես, եւ ըստ ամենայնի սա բավական երկար է շարունակվելու, քանի որ Ռուսաստանը շատ փոքր հաջողություններ է գրանցում եւ բնավ ոչ իր կանխատեսածով է առաջ գնում եւ ուկրաինացի ժողովուրդն ու զորքնել շատ արագ եւ շատ մեծ թափով սպառազինվելով ՆԱՏՕ-ի կողմից շատ մեծ դիմադրություն են ցույց տալիս, դա պետք է ընդունել։ Հիմա, պարմագրետեն, մի մի ժամանակ Ուկրաինայից եւ մեզ ոչ բਾਰੇ կամ այլ երկրներից թողնել бы այդպես ասել։ Ռուսների դեմ երկրորդ ճակատ բացելու քոչեր են արվում։ Հայաստանում գտնվում են շրջանակներ, որոնք հերապարակային ունեն աջակցում են Ուկրաինային հակառուսականության ճիրում։ Ոչ թե պրոհայկականության այլ հակառուսականության ճիրում։ Մյուս կողմից մենք առանցքա տեղեկատվական ազդակներ ենք ստանում, որ Հայաստանում արկա լատենտ հակառուսականությունը եւ միգուցե օբյեկտիվ դժգոհությունները ռուսների անգործությունից Արցախում կարող է ելնել նրան, որ խաղապան զորակազմի իմիմասը, սահմանապահ զորակազմի իմիմասը Սյունիքում եւ ընդཐུព 102-րդ ռազմաբազայի իմիմասը կամ ամբողջությամբ այն ուղակի դուրս գա Հայաստանից, այսինքան Ռուսաստանը շատ ավելի կարեւոր առաջնահերթություն ունենալով իր համար Ուկրաինական ճակատում վերանայի իր առաջնահերթությունները այդ երկիջնել ի վերջո սահմանապահ կարողություններ ունի, հազարավոր զոհեր ունեն արդեն։ Հիմա մենք գնահատել ենք այդ հնարավորությունները, մեկ Եվ երկրորդ, ընդհանրապես ինչու է տարվում այդ ալիքը եւ ինչու է դա քնախոսվում իշխանության բավական բարձրաստիճան ներկայացուցիչների կողմից։ <stit> Եսྱི་ դեպիշք անովը քնախոսում ամենայն դեպս քնախոսվում է եթե Վարչապետի հราวրի մը խորտակցուն այդ խարտախորտական ուշերին, որոնք հելում են ու անդրադ Ռուսաստանի դեմ։ Հիմա բայց մտնանք այս պատերազմին, ինչա աղել պատերազմիըը։ Ես ես հաղորդում Ձեզ այտո ըս պրոֆեսոր Ջոն Մեյ Մեշերների ելույթները։ Չիկագոյի համալսանի պրոֆեսոր, որի հետ ոչ ոք սպտակտրից չի գնում բանի խոսակցան։ Բացարձակապես ասում են, ինչ որ վերջի 2-3 տարին ձեր խոնարհ ցառան ասում է։ Խնդիրը միացյալ նահանգների եւ Չինաստանի միջեւ է։ Օսում եք տվի Ջոն Մակլինը, այդպես գլոբալ աշխարի պատկերացում, այդ պիտի ^{*} բերեր նրան, որ արեմուտ կա, ընդանրապես գերակշռեր նորից աշխարում։ Բացառուտ է, որ դա կտնվեց Գոնա Մի երկիր, Առովազսի երկիր, Հնդկաստանն էլի համալաթ այդպեսին կարող է մասել Առովազսի երկիր, որը օգտվելով գլոբալ աշխարհաճյուղից եկավ հասավ Ամերիկային, դա չնաստանա։ Մեծ լանգները մեխանի անգամ Թրամփի օրոք փորձեցին ծնկի բերել Չինաստանը, ստեղծեցին սանկցիաներ, որը ասվելի շատ դժվար է, մեծ լանգները մի քիչ ավելի քիչ դժվար է Չինաստանը։ Եկավ Բայդենն ամ, սա կոնցեպտը լրիվ ուրիշ է, թե մենք Չինաստանի հիմնական դաշնակիցն Ռուսաստանն է։ Պիտի ինքիбеրեն որ հետո գանք Չինաստանին։ Հաջորդը Չինաստանն allocation, իմանցեք։ Այստեղ Ջոն Մեշերմը ասում է, լսեք, ինքնին դուք սխալ եք վարվում։ Ռուսաստանն ու Չինաստանն ունեն իրար այդ միլիարդ 600 միլիոն բնակչություն եւ 100 տրիլիոնի հանքահանգական ռեսուրսներ։ 76-ը ռուսներին, 24-ը Չինաստանին։ Չինաստանը այդքան հարուստ չի հանքահանգական ռեսուրսներ, բայց ասենք Չինաստանը մը գտվում հազվագյուտ մետաղների 80%։ Լիցիում եւ այ իդե պսրանով ճինաստանը ցանկի ելես 트ամփին։ Իմա Ջոն Մեշերփեն ասում է գործող administrացիային, ասում է՝ «Արդ դուք սխնե՛ք։ Դուք ընդդակը կը պիտի Ռուսաստանին зерկո մը քաշեիք»։ Մենց օնականը ընդդակը կը որոշումէ ցանկի ելել Ռուսաստանին։ Ստացվել էր այնպես, որ Դոնբասում խնդիր կա 2014 թվականից։ Դիցուցը տոստինգին, ցույց տրվել էր փաստաթուղ մինչեւ երկու փարոշենկոյ կողմից։ Համաձայնը, որի Դոնբասից ինչ, ինչ այր, անց, եր, ուգներ, Բայնք, անել, որ մնացել է երկու հանրապետություններից, Ուկրաինան, անց համառումը որպես ֆեդերատիվ ավտոնոմիաներ, դալիսա որոշակը հայտարարվեց եւ հետաստանում վերահսկողությունը արվելյան սահմանի դակտում։ Փարոշենկոն ինքը ստորագրեց, ինքնուս չնկանելու։ Որդեւար ընդդար, արդեն իհը հակը այդ, ամյացալն հակնեն ասում են չանեք։ Ֆրանսիան եւ Գերմանիան ասում այ� են անեք քանիվոր նորմանդական ֆորմատի շրջանակներ մեր ծորացություն։ Եկած էլենսկին։ Սկզբից հայտարարեց չի մանելու։ 2019-ի դեկտեմբերին ստիփաց էր Անգելա Մերկելի եւ Ա, Մակրոնի չաշմանտակը ընդունել, որ ինքը դա պիտի անի։ Հետո Մեքսիկան կանեցած assessment չի մանոմ։ Ուսես զոր կൂട്ടակել։ Ռուսները ես կողմից իրանք հայլային զոր կൂട്ടակեցին։ Ահա, սկսվեց անդադար, որ Ռուսաստանը հեսա հարցակվես, որ չես հարցակվում ես մենք քեզ հեսա կպած ժողք ես էի ալիվալ։ Դրանց նպատակը սանկցիաներն էին Ռուսաստանը նկատում ծնկի բերի Ռուսաստանին։ Ա մակրոնն ուշ լուսը հերթականცა մացելեցին Մոսկվա եւ Կիև։ Կիևն ասեց չէ՞ չես գեդարա Մինսկ երկուսը։ Ասում է Մակրոնին դուրս էր գալիս, երկու ժամ հետո ինչ որ զանգեր տանուց Զելենսկին ելում հայտարարել չի չմանելու։ Վերջում հայտարարեց, որ ինքը Միսկ երկուսը չանելու, ավելին գնաց Մյունխենն ասեց ես ուզում եմ որ մենք միջուկային զենք ունենանք։ Ռուսաստանն էլ հայտարարեց, եթե գիտես որ պիտի պատրաստվել ավելով առաջին դու խոսես։ Սա երկական քաղաքական խնդիր է։ Դու խոսում ես մի մարդու հետ, որը դատապարտել է պատերազմը։ Մտո խաղ բնակիչներ Ռուսաստանի հարձակումն է։ Հա, այսինքն ես ասում եմ, որ այն ամենի խաղ բնակիչները բանանում, գուցե ամենից չէր բացա, բայց Ուկրաինայում էլ գտնվում է մի իշխանություն, որը երբեք երբեք չի չի հանգստանալու։ Որի հետ չի լինում պայմանավորվել։ Որովհետև Զելենսկին ինչպես ակաշվելին, ինչպես Փաշյանը փոպուլիստ մարդիկ են, հասկանում եմ rating-ի չգիտեմիչ որ սա սրանք բաներ խոսան էլի չնայած այսօր Ուկրաինայում կա մարդիկ ախպեր վերջին հաշվով դու դառնալով ፕրեզիդենտ ինչes կարող դրացել կանխել պատերազմը որի արդյունքում մենք ունենանք լուրս օեր կորիստ են ասես դուի զելենսկին մի քանի օր առաջ ասում էր որ իրենք կհամաձայնեն Ղրիմի եւ Դոնբասի կորստին բաց 3 եւ այսօր մարտակոչերով ասում են որ ոչ մի սանտիմետր չեն զինջելու։ А որովհետեւ ամիջապես Զանգաստանում ասումա չասես։ Հիմա պատերազմի ընթացքը Ռուսաստանը ներքաշված ռազմական գործողությունների մեջ։ Նախ ես ես ուզում եմ ասել, ինչքան էլ որ Ռուսաստանին իրանք ռեսուրսներ տրամադրեն, այսօր Ռուսաստանի կողմից կռվումա 12-13 դիվիզիա Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանի կողմից եւ Ուկրաինական բանակ մոտ երկու կես անգամ ավելա։ Որը կար նրա դեպի Եկուտը ռուսները չու են ուզում ունենալ խոշոր բաներ։ Գյզուլ։ Որքի թվենես հա ռուսական թվով կորցել են 1350 զինվոր, ուկրաինացիք ասում են 17000։ Ամերիկան հետախուզությունը 10000-ի կարգի է տալիս։ Հա։ Միջինը պիտի լինի։ Ա։ Նո, ինչ որա։ Միջինը ի՞նչ կարծում, ինչ որա։ Ուկրաինական զինուժի կորստերի մասին ռուսները մարդկայինը չեն ասում։ Բայց ակնհայտ է մի բան, վերացած է ուկրաինական ավիացիան նավատորմը նավատորմն ավատորջուններն էլ 14 հատ նավ ուներ ընդհանրապես, ավիացիան ուներ 250 հատ ամօլիա, ինքնաթիռ ուներ։ Ուղատերներ չկան, մի քանիսն են մնացել։ 36 բայրագթարից 35-ը խփել են։ Բայրագթարների շարժիչների գործարանն էլ է վերացված։ Ահա, այսպես է։ Հա, Ուկրաինան էր արտադրում։ Բոլոր ռազմական օթանավականները գրեթե վերացված են, բացառությամբ 3-4-ի։ Այո, Ուկրաինական տանկերը մոտ 70%-ը վերացված են, բաց Ուկրաինացիներս երկինքին հագին ռուսական տանկեր են խփ Հա։ Հիմա ուզում եմ քեզ ասել, որ ես չեմ կարծում պատրաստմը այն մասշտաբի այսօր պատրաստմը կանանելա ռուսական բանկի մարտուժի 10-12%։ 1.100.000-նուս բանկից 100-ից 1.180.000 կկրվու 150։ Ռուսաստանի վարկածով դրանք պայմանագրային շինծարը ունեն ժամկետային։ Այո, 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 հա, պայմանագրային, կհրավիրելա եւ իրանք իրանք նույնիսկ էս որ Զորակոչ թվանում են, չեն մցրել այդ այդ զորամասերը կռվի մեջ չեն մցրել։ Նախ ես ասեմ, որ մենք դրանից հեռու ենք։ Չնայած կարող է ընդլավի պատերած մի բանա եւ բանը հասնի դրան։ Ես ուրիշ բանի ցուցը, ահ, ես չեմ կարծում։ Ռուսները հետո չեն աշխատում ակտիվ քաղաքական գրողներ, օդը գերակշռում են եւ իրենք հաշվում են, որ ժամանակը իրենց օգտին է։ Իրանք միёв նույնն է, գտնում են սանկցիաների մեջ, որոնք իդեպ ասի ճանաբար եհի մանանք բովական հետաքրի տնտեսական ցիկլային ռուբլով ვაճարքը որ առաջիննն է 1000-սեսա-սեսա կան 1000 ռուբլով ვაճարքի եւ անցավ ռուբլին դառում ավալյուտա այսուր եւ լավ գլի մեր կենտրոնական բանկի հիրա պահուստներն ավ այլ մի մասը ռուբլով թղաբաշխի որ պիսի հայաստան չտուժի բայց դա անօք չէ մեր կենտրոնական բանկը լսում է մեխանիկորեն վալյուտային ֆոնդ ինչ կասի բնականաբար որ վալյուտային ֆոնդը երբեք իր դա չի ասի չնայած դա ճիշտ է Ես չեմ կարծում, որ Գյումրի բազայից, չգիտեմ, քաղաղի մի քանի մասնագետ կամ մի քանի փոքր բանտաններն նրան բազան չեն ծերտվել։ Ես չեմ կարծում, որ առանջում այն մասշտաբներն են, որ խաղապարներին կվերսեն։ Ռուսաստանը դեռ այդքան ցանր վիճակում չէ, որ դիտարկի այդ հարցը։ Այո, Ռուսաստանը այդքան ցանր վիճակում չէ, հագից առաջ չտանու պատերազմը վերջին օրերի հարաբերություններն է, որ սողացող իրանք առաջ են գնում, բայց նրանան որ չի ուզում զորտա։ Շատ լավ։ Ես դարձյալ պիտի վերադառնամ իմ թեմատիկային եւ դարձյալ պիտի վեր verchin mi khani oreri karevoraguin zargatsumnerits mekin parm bagratyan ais temayt men khoselenk paterazmits heto khoskə hayastani azgayin herosi kochum statsats anzanits meki masin e vorin megsagrvume harafayin ugutyam mer himnakan anhajoghutnerits meke artakar kiravichakneri nakhrar andranik piloyan vorə kalana vorvets koruptsion megadrankov idep hayastani azgayin herosi kochum statsats yev nuyn ugutyam martir regakavarats Մեքալ գեներալ, գեներալ-այտենանտ Իրան Խաչատրյան, ինչպես հիշում եք, անցած տարի մոտարոպես այս ժամանակաթիվ պատված ծիծաղելի պատճառաբանությամբ պաշտոնակարվեց, եւ մի կողմից շատ ցավալի է հետևել, թե այս կոչումները, ինչպես են շրայլորեն բաժանվում պատերազմում ցախողված ռազմագործողությունների ղեկավարներին եւ ինչպես է հետագայմ դասավորվում նրանց ճակատագիրը։ Մյուս կողմից դուք ունեք այն զգացողությունը, որ Հայաստանի իշխանությունը եւ վարչապետը անձամբ Որով եմ եկին այդ շրջանակից չի խնայելու, որովհետև եթե նա անցած տարի խնդիրներ գնելու բանակի լրացումը, զինվորականների լոյալությունը իրեն, հիմա արդեն հավության նոխազներ տալու ժամանակն է եւ հերթով կարկվում են այդ անձին իբրև հավության նոխազ։ Ես կարճ ասում դրան, հնարավոր է որ դուք իրավացեք, ես բարձրաց չեմ ծիրապետում այնտեղ։ Ես չեմ ծիրապետում այդ բանի կոռուպցիոն, գործարքի, գործերի մանրամասներին, դետալներին չեմ ծիրապետում։ Հոսքը վերաբերում է փիլոանին։ Չեմ դիտապետում։ Ամեն դեպքում այդ զգացողությունը ունենք, որ իր մերձավոր շրջապատն, քաղաքական եւ ռազմական ամբողջ ռոպագազը։ Ամբողջ ռոպագանդը նրանում է, որ ժողովրդին ապոցեն, ասա արդա դե՞ս է կելի մենք քարքինձի בורական ճունենք, էլի։ Մի ժամանակ ասում էին նախկինները չեննեցի կանկիզին בורական, հետո ասում են գիտեք ի՞նչ կա։ Նույնիսկ մեր նշանակեց նա քարքինչ են, աստի մենք սա պրոբլեմ ქვსին בורականների հետ։ Այդ պատճառով 1.5 ամիս է գլխավոր штаբի պետ չի նշվում։ Այո, եւ եւ Պատերազմից 5 րոպե առաջ։ Ժողովրդի են հատվածի մոտ, որը քիչ բան ունի, դատողության քիչ մակարդակ ունի, սկսված է լուրջ ատելությունը սպայական անznակազմի նկատմամբ պաշտոնակատար ող գլխավոր շտաբի պետի պաշտոնում եւ դա իդեպ ոչ մի այն այդտեղ։ Հիշում եք, որ ԱԱԾ-يون ոստիկանությունում եւս այդ պրակտիկան ամիսներով կիրառում էր, ստացվում է ավելի հեշտ կառավարելի են դառնում այդ համակարգերը։ Դե այնտեղ դա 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 արդեն թողել են, այն որ գնաց գլխավոր շտաբի ինչ-որ բանը ասես, բոլորը ծափ են տալիս ու գիտեք ինչ կա, ոչ մտնել իմ դուրս չգալիս։ Ձեր ասած ազգանունը, այստեղ իմ դուրս չգալի ինչպես Նիկոլ Փաշյանը, որը Իրան հստակ ուղամիդ եւ բարյական չի փաու մաս նույն զվի իրանց չեմ ողանում ես գեներալները։ Այդ դա ի՞նչ բանა։ Հիմա անդիմությունը հայտարարել է նոր փողոցային շարժման, նոր փողոցային ակցիաների մեքնարքի մասին, այն սկսվելու է առաջիկա 3 շաբթի։ Խոսքը դաշնակցության եւ Հայաստան դաշնքի մասին է։ Բայց այն հանրային դժգոհությունը, որ կար ոչ միայն իշխանության, այլև անդիմության նկատմամբ անգորցության մեγά դրանքով։ Դուք տեսնո՞մ եք դրա քաղաքական ձևակերպման հնարավորություն առաջիկայում Պարմբագիրը, երբ այս կիսապատերազմական վիճակը սոցիալական դժգոհությունը երբ արդեն բոլոր կոմունալ վճարները թանկացել են գումարվելով կարող են կումուլյատիվ էֆեկտի ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*} մեծամասնությունը 80% է դեմը բայց այն 80% -ը չենք կարող հավաքենք միտեղ այդ 20%-ը իրա շուտ սոսնձվում հավաքվում է հասկանում եք այն չենք մենք այդպես մի արտակցուն եצא քե շեղ կարող են շեղ դառալ իհարկե ժամանակի ընթացքում դրանցից շատերը պայցառանում են հասկանում են եւալ եւալ են Աշանի խնդիրն է լելել այդ 20%-ը բահել։ Տեսեք, նույնիսկ եթե ծանտրությունները որվում են խախտումներով, բաներով, մի կեր բարողանում են ինչ-որ հենց օդ ներղել, որտեղ ընդդիմությունը կրել է Վանաձորում, ասենք, թุลչեն տալի իշխանություն զեվավորը եւ այլն, ես բոլորը իրականে վերջանալու է։ Ակնհայտ է մի բան, բոլորովին ակնհայտ է, Փաշինյանը գնալու է շուտ ժողովրդական ճշմարտանքի ներքո եւ իր գործը հաջողության չի կարող բերել։ Հասկանում եք։ Ինչքի դրան չպատրաստվում, նրանք պարզապես օրեր են զգձգում։ Դուք ասում եք այդպես, ես հիշում եմ, որ ՔՊ-ն 1-2 օր առաջ խոսում էր 1.5 տարի հետո կայանալիք Երևանի ավականո ընտրություններ ու իր տեխնացու Տիգրան Ավենյանի մասին։ Այսինքն մարտիկ այս կիսապատերազմական նախապատերազմական վիճակում, բարոマグրատեն, 23 թվականի սեպտեմբերին կայանալիք Երևանի ավականո ընտրության հարց են քննարկում։ Ուրեմն այդքան ինքնավստահ են չեմ կարծում ինքնավստանտ եվ ջան դե թող ինքնավստանն են հիմա ԿՓ-ն գուցե հասելա նայան որ սենց է մտածում կամ մենք կամ հայաստանը ճիլնի կամ մենք պիտի իշխանության լինենք հանը որ Այսա չեմ կարող այդպես առաջ գննելով ասել ես վստահաբար ասեմ ԿՓ-ին եւ բարեկամաբար ասեմ ավելի լավա մտած է իշխըսը կողանալու է սամնի տագից դուրս գալ Մտածեք, որ դուք պետք է պահպանեք ձեր ծերընտանիքների ձեր երեխաների համար։ Նրջոր են։ Ինքնադատաստանից խոսաբար։ Իսկ չեմ կարող ասել կոպական падգամավորին, դիտեք, քո՞ հետ է երկարսս զրուցել ես։ Մեզի քանի որ entrել են, օրենքըս ո՞ն ասում է։ Միքին էի հրավիրել, դա էս բանը։ Հընդ էս ինչ ասում։ Ընկեր քեզ ընտրել են, որտեղ օրենքը դու դես։ Դու այդտասումս օրենքըս ո՞ն է առանց ընդունելու կարավարը, մամիջական կարավարման հաստը։ Հասկանում եք իսկ բոլորը ավարտվելով շատ տխուր։ Իրանց համար։ Բայց ես ուրիշ մտավախություն ունեմ, որ այն դժբախտությունը, որ իրանք ունենան, կարող է դառնալ հայ ժողովրդի դժբախտությունը։ Պետականության կորստի գնով կարող է դառնալ։ Քողո պետականից կորցնեն կամ չկորցնեն կամ մեծ մեծ մարտքից մեծ զոհեր տան։ Էն ինչ որ նոքան մետքին բախումների հետևանքով։ Թե նայ արտակին արվեստ։ Չէ, չի, արտակին ճշմարտակ։ Դուք բերում եք նրան, որ ներքին մեծ ուժ բարձանա ձեր դեմ։ Այսինքն չեք ուզում էվոլյուցիա ճանապարհ այդ ուժը բացանա եւ մենք արտակին կորուստներ ունենանք դուք դա դա հետո էլ դուք մեղադրեք բոլորին թե արտակին կորուստ ունենանք չեք ուզում ունենանք արտակին կորուստ չեք ուզում ունենանք հա արտակին կորուստ բարի երեկ հեռանալ որովհետեւ general-ը ինչ ինչի համար պիտի Տիգրան Ավինյանը առնտան ինչի հիմա Երևանի քաղաքապետի անդրության օրնա Ավինյանը որ ամեն ինչ ծախուղել է բայց դա մի կողմ թողնենք ամեն տեսակի ամեն տեսակի ոչ թափանցի գործարքների մեջ լինելով ամեն տեսակի իդեպ դուք հնարավոր իշխանապահություն մասին երբ խոսեցիք եւ արտաքին ագրեսիայի վտանգի ես հիշեցի մոտ 1 տարի առաջ գլխավոր շտաբի գեներալների գendապետների հայտարարությանը հաջորդած իրադաց, իրադարձությունը երբ արդեն ակնհայտ էր որ իրենք զորք չեն հանելու եւ իրենց հայտարարությանը տեր չեն կանգնելու այդ շրջանակներից Սոնիկ Գասպարյանի եւ նրա մերձավորների շրջանակներից եկող ազդակները այն են, պարոն Բագրատյան, որ Թուրքիայից ռեալ սպառնալիք է ելել։ Հայաստանում ռազմական հեղաշրջման դեպքում, Իշխանությունն ու Փաշինյանից վերցնելու դեպքում, ներխուժման։ Եվ այդ պատճառով իրենք պետականություն ավելի բարձր են դասել եւ չեն գնացել ուժային իշխանապողության։ Ձեզ ճշմարտանման է թվում այս տարբերակը։ Ես ոսլեմ եմ հոսոկցուն, կոնկրետ Հուլուսի Աքարը խոսել է Ռուսաստանի գլխավոր շտաբի պետ Գերەسիմը հիթ, գերەسիմը, բայց որպես փոխանցել է Հայաստանի զինված ուժերին, որտե՞ղս խոսակցում են։ Գերەسիմով ընդ որում չի ասել։ Արեք, մի արեք, ի՞նչ արեք։ Ասքան։ Տեղեկացրել է, որ նման ռիսկ կա։ Ի՞նչ ասեմ ռիսկ, ասած գիտե, ասելա, գիտե, sɛս ռիսկ կա։ Իմացեք։ Թուրքիան է խոշման մասինը խոսքը արդեն, ոչ թե Ադրբեջանը։ Հա։ Բայց դա souverain շանտաժ է։ Քաղաքական բաներում souverain շանտաժ է։ Բայց դա հնարավոր կլիներ։ Չէ։ 93 թվականին եւս նոր ռեալ վտանգ կա։ Հա, ինչա, Թուրքիան 93-ը դեպի ուզում ասի, ի՞նչ էլ են շանտաժարը։ Դե՞տո ի՞նչ։ Այն ժամանակ Մարշալ Շապոշնիկով կար, հիմա Գերասիմովը համարժեք էր այդ հա, կալիբրին։ Չէ, ցավոք Թուրքերը զանգում էին ռուսերին ասում էին, «էս լուրը հաղորդեք հայերին»։ Մենք էլ 93-ին հիմա արդեն նորից չասեմ, մենք ասենք անենք մենք պատասխան կստանանք Զանկի բանտեսագից, հանկարծ իսկ դերները։ Արմավիրի մարզ էինք արצב ուզում դա։ Այո, եւ այդ բանը հաղորդեցինք Թուրքերին Հայաստանում հոնաստանի դեսպանությունից։ Այո, նա ի հուշերում գրել է։ Հա։ Հա։ Հիմա ի՞նչ անենք։ Հիմա ի՞նչ մի լավ բան էլի Հայաստանում։ Մենք հիմա ուզում ենք մեծ ջրամբար կառուցենք Թուրքիայից ասում են, ջուրն է կուզում կդրեք։ Բանը, զորքը կամ էդի դեղ հետո ունեն էդ բնավորությունը Թուրքերը։ Գենթանական վախ, որը պետք է զսպել նա ի լեալ ռեալ ፖլիտիկից ཐապ գիտակցության տեսանկյունից բայց չվտանգելով հարաբերությունները հիմնական ռազմավարական դաշնակցի է դա է ձեր իհարկե ասացա իհարկե չենք վտասնում մենզ ուրիշ բան են խոստվել վերջից ամերիկյան դեսպանը ճասած կտրեք կապերը հապքի հետ կարող է եւ զանգտանք այս ի՞նչ ասելու բան ալեզենքը βέρտենակ Հայաստանում էլ այդ արտաքաղաղթանական անդիմադիրները որ վարչապետի հետ են հանդիպում բարբերաբար, այդ շրջանակներն են, այդ թեզի ջատագողներն են։ Լյցիգերը, որը դեսպանն է, Միացյալ Նահանգների Բաքվում չասած, տեսել եք մենք Բաքվին ուկնենք։ Այո, ուկնում եք, մենք մեն հակաթային պաշտպանությունն ենք, դա դա տալիս է Բաքվին, մեզ ոչինչ չի տալիս։ Երկրորդ անկերճան, այդ պատերազմում այդ բայրակթերը բանումնա ՆԱՏՕ-ի բանակինն է, չի՞։ Այդ բոլոր զենքերը Թուրքական բաներ հետումն են։ Ո՞նց ասեցես բան այդ Դուռի չէ պետի Միացյալ Նահանգների հարցակողմը զն տար Ադրբեջանին ու Թուրքիանա տալիս էլ ՆԱՏՕ-ի բանակա։ Ի դեպ, պարոն Բագրատ, մենք ավարտում ենք արդեն աօգտում։ Գրեթեջ խոսվեց այն մասին, որ Միացյալ Նահանգների կոնգրեսը երկար ժամանակի քննածքում առաջին անգամ ամբողջապես կրճատել է հանել է Արցախին դրամադրվող օգնությունը եւ եյականորեն կրճատել է Հայաստանին դրվող միանավակ դրամական օգնությունը։ Ինչը Միացյալ Նահանգների հետ հարաբերություններն էլ հետ ընդհացի մեջ են։ Թվում է թե հայ-ռ Եկի դեքիշքա, ասենք, նայեք, միացյալ աշխարհը ճակատում եւս ամփոփող է՝ մարտի ասած։ Հա, հա, հիմա միացյալ նագների օկնությունը 90-ականների սկզբին Հայաստանին կազմում էր 150-200 միլիոն դոլար, այդ երկիրը մեզ հաց է տվել, բանը տվել, այդ անորանալի է։ Եվ Ադրբեջանին կազմում է 5 միլիոն, ասենք, հա։ Դե հիմա Վրաստանին գույսը միտաս միլիոն, հիմա հակառակն են տվերը։ Հիմա ի՞նչ անենք։ Քաղաքական երկխոսության ավելի բարձր մակարդակ էլ կա այնտեղ։ Այսիկա։ Բլինկենը Ալիևին շնորհակալություն է հայտնել ուկրաինային աջակցելու համար։ Շնորհակալություն է հայտում Ադրբեջանին ուկրաինային աջակցելու համար։ Այդ գազը ուկրաինային աջակցել է, թող այդտենց այնքա ասում է։ Ամենամեծ աջակցություն այդ 30 միլի 30% -ը խնդրի, ռոբլեմի, որ առաջացել էր ռուսակի ռուսական գազի մատակարարման խափանում պատճառով, 30% -ը ռոբլեմը Ալիևը լուծեց։ Այս բանին, այս բանին այդ բանը Ադրբեջանը Ռուսաստանում ներքին խոսակցությունում համարվում ամենա Ես, ստեղ, անում, Հասկաց, է ամենավտանգավորը։ Այս ստերը էլ Թուրքիանի ողբությունն է անում, Ադրբեջանի միջոցով ողբությունն է անում։ Հասկացեք, Ռուսաստանը մարդ ամենամեծը, եթե այդ 30 միլիարդը չլներ Գերմանիա ծնկեր եկել։ Ուրեմն այդ 100 միլիարդը լցում են ասեն 30 միլիարդ Ադրբեջանը, 16 միլիարդ Միացյալ Նահանգները, մի 30 միլիարդ Կաթարը, մի 15-20 միլիարդ էլ ասում են Խնայք քաթարածածի դիշեցի հայաստանի չորրորդ նախագահ արմեն Սարգսյանին եթե նա լիներ հաստատ այս ընթացքում եւս մի այից տեսի քաթար կկազմակերպի։ Հա, հետո կգնան եվրոպային ասել մի 2 միլիարդով ավելացրել են բանը։ Ես նորակալ եմ հราวերն ընթունելու եւ Ձեր բարձրաբանումների համար զրուցում եի հայաստանի նախագահին վարչապետ հրանտ պագրատյանի հետ, սա ուրախնդի էր 168 TV-ի եթերում կհանդիպենք հաջորդ շաբաթավերջին։ Հաջողություն։